Արցախյան պատերազմը ազատության ինքնաբուխ մարտի մղեց նաև Հայաստանի եզդիներին։ Թշնամին վայրագործողություններով դատարկում էր հայկական գյուղեր ու քաղաքներ, դաժանաբար ոչնչացնում խաղաղ բնակչությանը, չխնայելով նույնիսկ ծերերին ու մանուկներին։ 92-ին Արծվաշենի հոգևարկը չէր կարող հանդուրժել տակավին 20-ամյա երիտասարդ Գագիկ Հաջոյանը։ Արտաշատի Ջրաշեն գյուղի սովորական մի ընտանիքից ծնունդ առած Քաջարի Մարտիկը պատերազմի ամենաթեժ օրերին զորակոչվեց բանակ, նոր ձևավորվող հայկական բանակ, որտեղ սակայն հասցրեց ծառայել ընդամենը 3 ամիս։ 92-ի օգոստոսի 7-ին ծանր վիրավորվեց Գագիկը, նույնիսկ մահվան ճիրաններում ջանալով փրկել ընկերոջ կյանքը, նրան քաշելով մտցնելով տանկի մեջ։ Մեկ օր անց, օգոստոսի 8-ին, Գագիկի մահվան հետ ընկավ նաև Արծվաշենը։ Գագիկը զինվորական կարգով վերջին հանգրվանը գտավ Եռաբլուրում։ Ես հպարտ եմ, իմ երկու տղան գնացել մեր հողի համար, կռվել, որ ազատագրի, որովհետև մենք ենք այս հողի վրա ապրում։ Դարեր առաջ մենք ապրել ենք, ստե ու միշտ միջի վերսն ենք ապրել։ Արարատի մարզի Ջրաշեն գյուղի փողոցներից մեկը, այնտեղ, որտեղ Գագիկի հայրական տունն է, ի պատիվ Եզդի ազատամարտիկի կոչվել է հենց նրա անվամբ։ Գագիկ Հաջոյանի փողոցը հպարտության վայր է և համագյուղացիների, և Գերդաստանի համար, մանավանդ որ այս Գերդաստանը Արցախյան առաջին պատերազմում տվեց միանգամից 2 նահատակ։